դավներ, քան թե ինչ այն, որ դու բանակցել ես։ Սկզբից դա ընդունի։ Երկրորդը, միգուցե անեին, եթե դու չգայիր։ Միգուցե անեին, եթե դու դեռ ընդդիմություն եղած ժամանակ չասեիր ինչ փոխզիջում, գնանք էլի երկու շրջան գրավենք, գնանք էլի մի հատ քաղաք գրավենք։ Թող մի հատ անդրադառնա իր վարքագծին։ Եւ հավանաբար չորրորդը, պատկերացրեք, կա մարդու անալոգիայի վրա խոսենք։ Լավ մարդ է, որ ունի առողջական խնդիրներ։ Օրինակ, առավոտյան վերակենում, ծունկը ցավում է։ Եվ բժիշկները փորձում են իրան լուծել։ Լավ է, վատ է, այդ մարդը քայլում է։ Հա, մի քիչ նեղում է, որովհետև կարգավիճակը վերջի վերջո որոշված չէ։ Բայց հա, եղանակը խոնավ է, քայլում էր մարդը։ Հիմա ինքը գալիս է, ասես մնացած բոլոր բժիշկներին քշում գցում է այն կողմ, ասում է՝ տվեք, ես հեսա կբուժեմ եւ Նեսոյի Քարաբաղնի սան։ Այդ Նիկոլ Փաշինյանին ես առաջարկում եմ Նեսոյի Քարաբաղնից հեքիաթը կարդալ։ Ինքը բժիշկներին գցեց այն կողմ, ասեց.